միշտ ճիշտ է դրական զգացումներ փոխանցել մարդկանց, նույնիսկ ամենահորը տեսական պայմաններում, բայց կյանքը այնքան կարճ է, մարդուն տրված կյանքը, որ պիտի ամեն վարկյան օգտագործես ճշմարտություն ամատուցելու համար։ Հետևաբար ես նախ եւ առաջ կխոսեմ այն բանի մասին, որ այսպես կոչված հեղափոխության ընթացքում ամենակարևոր հարցին անդրադարձ չեղավ, դեռևս մինչև հեղափոխությունը պետք է բոլոր քաղաքական ուժերը խոսեին մի բանի մասին. Հայաստանում ընդունվել է սահմանադրություն, որը սահմանափակում է քաղաքացիների իրավունքները, նվազեցնում է դրանք, և ավելին պիտի ասվեր, որ եղել է այլ ընտրանքային տարբերակ, որը ընդլայնում էր քաղաքացիների իրավունքը, որը անտեսվեց միտումնավոր կերպով։ Ես նախնական փուլում չէի հասկանում, թե ինչ է կատարվում, ինչպես կարող է հրապարակավ հայտարարվել, որ այլ ընտրանք չկա, այն դեպքում, երբ այլ ընտրանք կա, չէ՞ որ դա հանրության աչքի առաջ է տեղի ունենում, լրատվամիջոցներն էլ եկան, տեսան, թե ինչպես են այդ սահմանադրական հանձնաժողովում մեր տարբերակը ստանում, ապա ինչպես են փախչում քննարկումներից, հետո հասկացա, որ դավադիր իշխանությունները այն ժամանակվա իրենց հույսը դրել էին այն բանի վրա, որ այդ մրցակցության զգացումը, բարդույթը, նախանձը, որ ուղեկցում է մյուս քաղաքական ուժերին, ի վերջո բոլորը բարդույթավորված են ԱԻՄ-ի նկատմամբ, կդառնան իրենց դաշնակից, և ոչ ոք չի խոսի ԱԻՄ-ից բացի, գիտեք, հայկական քաղաքական դաշտում միայն մեկ գործիչ, Ալբերտ Բաղդասարյանը խոսեց նրա մասին, որ կար այլ ընտրանք, նա էլ ընդամենը այսպեսի մի բան հարցում արեց, թե ախր կարող են այդ այլ ընտրանքը քննարկել ու մերժել, ինչու անտեսեցին։ Ալբերտ Բաղդասարյանը իհարկե նրա համար դժվար էր պատկերացնել, ծանոթ չլինելով մեր սահմանադրությանը, որ հնարավոր չէր դա մերժել, և ավելին, հետո այդ սահմանադրությունը պիտի ուղարկվեր որպես տարբերակ Վենետիկի հանձնաժողով, այդտեղ պիտի անձնատուր լինեին, և աշխարհով մեկ պիտի սկսեր ընկալվել բացարձակ ժողովրդավարության գաղապարը։ Հիմա տեղի ունեցավ հեղափոխություն, նույն նախանձիկներից մեկն էլ Նիկոլ Փաշինյանը, նախանձիկ բառի իսկական իմաստով, անտեսեց մեր առաջին իրեն աջակցելու հանգամանքը և չկամեցավ անդրադառնալ սահմանադրությանը։ Ինչ նկատառումներով, ում թելադրանքով, ինչպես չգիտեմ, բայց փաստ է, որ ինքը ամենավատ բանն արեց, որ կարող էր արվել որևէ հեղափոխության ժամանակ։ Խոստացավ քաղաքացիներին իշխանությունը փոխանցել իրենց, դուք պետք է լինեք երկրի տերը, բայց հետո հանգեցրեց նրան, որ ես ձեր ներկայացուցիչն եմ, դուք երկրի տերն եք, որովհետև ես արդեն կառավարություն ունեմ, և ավելին կառավարության ամառանոցում, ուրեմն դուք համարեք, որ դուք արդեն երկրի տերն եք։ Մեր գլխավոր հարցը բոլոր քաղաքական գործիչների համար, բոլոր քաղաքական ուժերի համար այն պիտի լիներ, որ ուրացված է եղել այլ ընտրանքը, կա այդ այլ ընտրանքը, տեղի է ունեցել գոնե իշխանապողություն, և այս իշխանապողության ընթացքում առաջնահերթ հարցը պիտի լիներ դա, մանավանդ որ գործող իրավակարգում, իրավահամակարգում շատ հեշտ էր սահմանադրության ընդունում, ավելի հեշտ, քան այդ ընտրական օրենքի փոփոխությունը։ Պարլամենտ նախագիծը մենք ուղարկել ենք վարչապետին, դրա համար ես բարոյական իրավունք ունեմ դրա մասին խոսելու, նախագիծ և առաջարկ այն ժամանակ վարչապետին, հիմա չգիտեմ, հիմա էլ հանդես է գալիս որպես վարչապետի պաշտոնակատար, մի հերթական սուտ ու կեղծիք էլ դա է, սահմանադրությամբ և օրենքներով վարչապետի պաշտոնակատար հասկացություն, գոյություն չունի, ինչևէ, ուրեմն երկու ամսվա ընթացքում պարլամենտը կքննարկեր, և մենք արդեն այդ քննարկումների արդյունքում կունենայինք նոր սահմանադրություն, կամ գոնե հինը կչեղարկվեր, հինը չեղարկելու ճանապարհ ավելի կարճ էր, որովհետև դրվում էր հարցը, եղել է այլ ընտրանքը չի քննարկվել, հետևաբար այս սահմանադրությունը, որը ներկայացվել է հանրաքվեի, ապօրինի է, որովհետև այլ ընտրանքը մերժվել է, ուրեմն դա հարցերի հարցն է հայ իրականության համար։ 50 տարի առաջ կամ 50 տարի հետո բոլոր լրջախոհ մարդկանց համար առաջնահերթ հարցը լինելու է կարևորագույն խնդիրների նկատմամբ սահմանադրության վերաբերմունքը, այսինքն հարցերի սահմանադրական կարգավորումը։ Ինչ վերաբերում է այսօրվան, ապա ես մի սենսացիոն հայտարարություն կատարեմ, հենց սկզբից էլ ասեմ, որ դա սենսացիոն հայտարարություն է։ Կառավարության ծրագիրը օրենք է։ Բոլորս հիշում ենք, թե ինչպեսի դժվարությամբ ընդունվեց կառավարության ծրագիրը, այսինքն կասկածներով, ի վերջո ընդդիմադիր ուժը ներկայացնում էր ծրագիր, պարտվածները պիտի քվեարկեին, այդ ծախողվածները, ջախջախվածները պիտի քվեարկեին այդ ծրագրի օգտին, և ի վերջո կայացավ, զարմանալիորեն կայացավ ազգային համաձայնության քվեարկություն։ Ճիշտ է, այնտեղ կային նաև մասնավոր նկատառումներ, հանրապետականները չէին ուզում, որ պարլամենտը շուտ արձակվի, և պիտի ի վերջո քվեարկեին, հակառակ դեպքում պարլամենտը կարձակվեր, բայց տեղի ունեցավ այդ համաձայնությունը, և ընդունվեց կառավարության ծրագիր, այսինքն մեկ տարվա կտրվածքով ընդունվեց օրենք,
որը պիտի պարտադիր լիներ բոլորի, մանավանդ այդ նախաձեռնությամբ հանդես եկողների համար։ Այդ կառավարության ծրագրում, ծրագիրը կրկնում եմ, օրենք է, շատ կարևոր օրենք եւ հիմնական օրենքներ այս կառավարության համար, նրա առաջին բաժիններից մեկում ուղղակի նշվում էր, որ մենք պետք է ընտրությունների գնանք նոր ընտրական օրենսգրքով, որպեսզի ընտրությունները լինեն ազատ, արդար, թափանցիկ եւ այլն։ Տրամաբանությունը շատ պարզ է։ Ընտրությունների գնալու ենք նոր օրենսգրքով, հակառակ դեպքում անցյալում տեղի ունեցածը պիտի բաց որպես բացասական երևույթ կրկնվի։ Անցնում է մի քանի ամիս, վարչապետի խուճապային տրամադրություններին տրվելու հետևանքով երկրում արհեստական լարվածություն է ստեղծվում, պարլամենտը, ինչպես կարելի է, պարլամենտը առանց իր հետ համաձայնեցնելու մի որոշում է ընդունել իր աշխատակարգը կարգավորող։ Ժողովրդին հավաքեց պարլամենտ, իբր վա երկիրը կործանվում է, եւ հանկարծակի տեղում որոշում ընդունեց, որ ընտրությունները պետք է լինեն դեկտեմբերին։ Բարի, դու նշել ես, որ մեկ տարվա ընթացքում պետք է լինեն ընտրությունները, կառավարության ծրագրում նշված է, որ մեկ տարվա ընթացքում պիտի լինեն, բայց որպես պարտադիր պայման նշված է, որպես օրենք նշված է, պիտի լինի նոր օրենսգրքով։ Դնում է օրենսգիրքը քննարկման, օրենսգիրքը չի ընդունվում, բայց քանի որ իբրև թե իր խոսքին շատ հավատարիմ է, այն մարդը, որ ասում էր օլիգարխների դեմ պիտի պայքարենք, այդ մարդը հանգարծացում է օլիգարխ չկա, այդտեղ ինքը իր խոսքը մոռանում է։ Այն մարդը, որ ասում էր, որ մենք պիտի ԵԱՏՄ-ից դուրս գանք, ասում է, չէ, ԵԱՏՄ-ն աշխարհի ամենալավ բանն է, այդտեղ նույնպես խոսք փոխել չկա, կարող եմ տասնյակ օրինակներ բերել, դա արդեն շրջան առնում։ Հանկարծ այդ մարդն ասում է, ես քանի որ ուղեղս կամ գլուխս տակացած ժամանակ ասել եմ, որ դեկտեմբերին պիտի ընտրություն լինի, ուրեմն այդպես էլ պիտի լինի, տղա ջան, վարչապետ ես, օրենք կա, այդ օրենքը քո նախաձեռնությամբ է ընդունվել, դու անամոթ չես, դու ասել ես, եթե հին օրենքով գնանք, լինելու են անարդար ընտրություններ, ոչ ազատ ընտրություններ, դու ես ասել եւ քո օրենքում է գրված։ Ես զարմանում եմ, ես քաղաքական դաշտում ոչ ոք չի կարդում օրենքները, այդ օրենքը ընդունված է որպես հիմնական փաստաթուղթ, եթե ընդունել ես այդ փաստաթուղթը, ուրեմն հավատարիմ եղիր դրան, եւ դնում է քննարկման։ Գոնե այդ ժամանակ մեկը կողքից մի խելոք մարդ ասեր, գիտես ինչ կա, տակացել է իր կամ կարող է մի բաժակ ավել է իր խմել, ու ապուշություն ես դուրս տվել, որ դեկտեմբերին անպայման պիտի լինի ընտրությունը, դրանից առաջ դու ունես կառավարության ծրագիր, եթե չանցնի օրենքը, ուրեմն Նիկոլ Փաշինյան, եթե ասում ես չանցավ, ուրեմն եւս պիտի աշխատենք, մի փոքր էլ աշխատենք, որպեսզի մենք օրենք անցնի, հետո նոր ընտրություններ, բայց քանի որ ինքը ասել է, քաջ նազարն ասել է, տղամարդեմ, թախտի տակից դուրս չեմ գա, դեկտեմբերին պիտի ընտրություն լինի անպայման, բա քո խոսքը, բա օրենքը, քո ընդունած օրենքը, քո նախաձեռնությամբ ընդունած օրենքը, քո նախազգուշացումը, այս աստիճանի անշնորհ չի կարելի լինել։ Հիմա հաջորդ հարցը, ո՞նց կլինի, վարչապետը սահմանադրության մեջ փոփոխություն պիտի անեն, որպեսզի վարչապետը վարչապետ մնա, այն ամսի 17-ի հանրահավաքում ասում, բայց պարլամենտը ծրվի, այդ հոգեկան զառանցանքը լսելուց հետո ես ասացի, սրան սահմանադրությունը միայն իր իշխանության համար է հետաքրում, ինչքան էլ ասես ժողովուրդ, ձեր միջոցով ես, ավելի ճիշտ իմ միջոցով դուք եք եկել իշխանության, դա սուտ է, քաղաքացին իր ընտրական իրավունքի ընդլայնմամբ, երկրի կառավարման համակարգի ձևավորման մասնակցելու իր իրավունքների ընդլայնմամբ է դառնում երկրի տերը, ինչ առաջարկված է մեր սահմանադրության նախագծում։ Ուրեմն, ըստ մեր սահմանադրության, վարչապետը փոխարինող չունի, դա սարսափելի բաց թողում է, այդ, որ ասում եմ, խուժան սահմանադրություն եւ դրա բոլոր ստեղծողները Գագիկ Հարությունյանի գլխավորությամբ մեծագույն ազգադավերն են, հայ ժողովրդի քաղաքացիների մեծագույն թշնամիները, ամենավատ բարերը կարող եք ասել նրանց ազգային։ Սահմանադրության մեջ նախատեսում են, որ նախագահի բացակայության դեպքում նրան պիտի փոխարինի ազգային ժողովի նախագահը, բայց վարչապետի իր լիազորությունները կատարելու անհնարինության դեպքում չեն նշում, ով պիտի փոխարինի։ Այսպիսի բան աշխարհի ոչ մի սահմանադրության մեջ չկա։ Հիմա այդ հարցը ինչ-որ չափով փորձել են կարգավորել նախ օրենքով, ապա նաև կառավարության մասին օրենքով, ապա կառավարության որոշմամբ։ Ապրիլի 18-ին, ապրիլի 21-ին ընդունված, բայց ապրիլի 10-ից սկսել են դա մշակել, այսինքն այստեղից երևում է, որ բոլոր նրանք, ովքեր ասում են, որ Սերժ Սարգսյանի հրաժարականը ծրագրավորված էր, ինչու էին իրենք նախապատրաստում այդ փաստաթուղթը, ուրեմն
դերևս մինչև այդ լարվածության հասունացումը Սերժ Սարգսյանը իրավական կողմներ էր փորձում նախապատրաստել, բայց օրենքով չէին կարող, դրա համար կառավարության որոշման ինչ-որ հավելվածով են արել։ Այդ փաստաթղթերը մատչելի են, հասանելի են բոլորին։ Այնտեղ գոնե ասված է, որ վարչապետի մահվան դեպքում նրան, մինչև նոր վարչապետի ընտրությունը, մահվան կամ հրաժարականի դեպքում, փոխարինում է առաջին փոխվարչապետը։ Ի դեպ, սահմանադրության մեջ առաջին փոխվարչապետն էլ չկար, այս հետո է ավելացված։ Ուրեմն առաջին խնդիրը, գերագույն խնդիրը մեր բոլորի համար այն էր, որ սահմանադրությունը պիտի համարվեր առանցքային հարց, այսինքն հեղափոխության առաջին օրվանից մինչև հեղափոխությունը պետք է ազդարարվեր, որ չեղարկվում է այս ապօրինի սահմանադրությունը։ Երկրորդ հարցն այն էր, որ կառավարության ընդունած ծրագիրը, մեր օրերի կարևորագույն հարցն եմ ասում, կառավարության ընդունած ծրագիրը պիտի դրան նկատմամբ հետևողական լինեին, իրենց ընդունած ծրագիրն է, իրենց հիմնական փաստաթուղթն է։ Երրորդն էլ այն է, որ այդ ինչ ես կպել այդ աթոռից, գնա հանգստացի, մի ամիս հետո քեզ կընտրեն, թող առաջին փոխվարչապետը կատարի ըստ Հայաստանի պետական համակարգի ներկա իրավական հիմնավորումների, նա կկատարի վարչապետի պարտականությունները, դու հրաժարական ես տվել, հասկացանք։ Մտածում ես, որ այնտեղ, որ ասում են, որ կառավարության անդամները պիտի շարունակեն իրենց գործունեությունը, դու ես դրանցից մեկը։ Ոչ, դու վարչապետն ես, կառավարության անդամներին դու ես նշանակում, իսկ դու վարչապետն ես, կառավարության անդամների մասին խոսքը քեզ չի վերաբերում, եթե անգրագետ ես, մի կիսագրագետ մարդ քեզ գոնե ասում է։ Հաջորդը, վերջին հարցը, այսօր ընտրություններ են առջևում, արդեն այդ կառավարության ծրագրով ազդարարված է, որ առաջիկա ընտրությունները արդար չեն կարող լինել, բացի նրանից, որ այդ կառավարության ծրագրում նշված է, թե ինչու արդար չեն կարող լինել, ինչ պատճառներով, ավելացնեմ ևս մեկը, իշխանությունը զավթված է ուզուրպատորի կողմից, մարդ, որը երկու անգամ առաջադրվել է և չի ընտրվել, կատարում է վարչապետի պարտականությունները։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եթե նախկինում վարչապետ էր, հրաժարական տվեց և ձևականորեն պիտի իր պարտականությունները կատարեր, այդ փուլն ավարտվեց, դրվեց իր թեկնածությունը, պարլամենտը իրեն չընտրեց, ասում է, դե ես այդպես էի ծրագրել, այդ մեր ծրագիրն էր, որ չհասկացա, մենակո դու չես, այնտեղ կային հանրապետականներ, հակառակորդներ, քո նախկին հակառակորդները, Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան, նրանք կարող էին, չէ՞ քվեարկել, քո պանյացիաներով չի երկիրը ղեկավարվում, շակերտավորի, այդ իմ բառը չի դա, դա Հայաստանում գոյություն չունեցող օլիգարխների բառերից է, առաջնորդվում է օրենքներով, առաջադրվել ես, չես ընտրվել, առաջադրվել ես, չես ընտրվել, բա ինչ իրավունքով ես դու, ինչքան աներես պիտի լինես, որ քեզ որպես վարչապետ պիտանի չեն համարել, բայց գնում աշխատում ես վարչապետ, ինչ մակարդակի աներես պիտի լինես դու, այդքան աթոռին կարճած կարելի է լինել, և դու խոստանում ես բարիքներ մեզ քո այդ աթոռա պաշտությամբ, չես էլ վստահում, հա, քո ընկերներին, առաջին փոխվարչապետ կա, ինչի է առաջին փոխվարչապետ կոչվում, որպեսզի քեզ փոխարինի։ Այս պայմաններում նոր ընտրությունները, նաև իշխանազավթ Նիկոլ Փաշինյանի առկայության պայմաններում, բնականաբար ընտրությունները կլինեն Հայաստանի ամենախայտառակ ընտրություններից մեկը, ամենախայտառակ։ ԱԻՄ-ը որոշում է ընդունել, որ անպայման պիտի մասնակցի, ես ամենայն իմ կարողականությամբ պիտի մասնակցեմ, մենք արդեն սկսել ենք դրամահավաքը, ինչ որ առաջընթաց կա, բայց դա դեռ բավարար չի մանավանդ ամբողջական գործունեության համար, նաև Դաշինքի ուղղությամբ աշխատանքներ կատարում ենք, չնայած հայաստանյան կուսակցությունների մեծ մասը հիասթափված է, ասում են, որ այս ժամանակում չենք տեղավորվի, երևի հենց դա էլ պետք էր սրանց, չէ՞ որ մի կերպ Քաշնազարի բախտով թռել են աթոռին, հիմա մրցակիցներ եթե հայտնվեն, ավելի լավ չի չլինի, ժամանակ չունեն, իրենք իշխանական ողջ ռեսուրսը կօգտագործեն, արդեն օգտագործում են, այն որ օրեկան երկու ժամ բոլոր լրատվամիջոցները խոսում են վարչապետի մասին, դա արդեն վարչապետ Նիկոլ Փաշինյանի և նրա կուսակցության մասին, դա արդեն նախընտրական մթնոլորտի կոպտագույն խախտում է։ Խոսելով ընտրությունների մեր մասնակցության մասին, ես մի բան հենց հիմիկ բանից պիտի բոլորին ասեմ, այս ընտրությունները ընդհանալու են հին սահմանադրությամբ, որը մեծագույն խայտառակությունն է, Նիկոլ Փաշինյանը և իր գործընկերները բազում անգամներ խոստացան Հայաստանից հեռացած Հայաստանի քաղաքացիներին, որ նրանց իրավունքները կվերականգնվեն, այդ ուղղությամբ ոչ մի քայլ չի արվել, Հայաստանի սահմանադրության մեջ շարունակում է պահպանվել, որ դու լինելով Հայաստանի քաղաքացի, եթե այլ պետության քաղաքացի ես, զրկվում ես որոշ իրավունքներից, եթե նույնիսկ դու ամբողջ կյանքումդ ապրում ես Հայաստանում, օրինակ Կարո Եղնուկյանը չի կարող մասնակցել ընտրություններին, չնայած նա Ամերիկան թողել եկել է Հայաստան,
Արա Պապյանը չի կարող մասնակցել, ավելին ասեմ Ժիրայր Սեֆիլյանը, որ նաև կռիվների է մասնակցել, չունի քաղաքացիություն։ Այս հայտարարության պայմաններում ես որպես բողոքենշան Հայաստանի թիվ 1 ազգային գործիչ է, այդպես են ինձ բնութագրում, մարդ որ 50 տարուց ավելի ազգային գործունեության մեջ է։ 68 թվականին ես դարձա ազգային միացյալ կուսակցության ղեկավար, ինձնից անկախ ղեկավարներին կարանավորեցին և ես երիտասարդական խմբերի ղեկավարն էի։ Ուզում եմ ասել, 50 տարի ազգային գործունեությամբ զբաղվող մարդս, ժողովրդավարության, շատ մարդիկ այդպես էլ համարում են ժողովրդավարության, հայկական ժողովրդավարության առաջամարտիկը, ես չեմ, անձամբ չեմ մասնակցել ընտրություններին, ի նշան բողոքես խուժանությունների դեմ, բայց ԱԻՄ-ը կմասնակցի լիարժեք, իհարկե, եթե մեր այս աշխատանքները այս կարճ ժամանակամիջոցում ավարտվեն մեր ցանկալի արդյունքով, մենք հիմա կրկնում եմ, նկատի ունենք մեր հին մարդկանց համախմբելու խնդիրը, նրանց կրկին ներգրավելու, դրամահավաքի խնդիրները և քարոշչանյութերի պատրաստումը։ Իհարկե շատ ավելի կարևոր ենք համարում, որտեղ մեր նպատակը պարզապես պարլամենտ գնալը չի, պարլամենտ պետք է գնալ հաղթելու համար։ Ով ընտրությանը մասնակցում է մի քանի տեղ գրավելու համար, խեղճ ու կրակ քաղաքականության մեջ լուսանցքային կերպար է։ Եթե այդպեսին ես, ավելի լավ է քո արժեքային համակարգը պահպանիր, գաղափարականությունը պահպանիր և փորձիր դրանով ազդել քաղաքական դաշտի զարգացումների վրա։ Իսկ եթե դու մասնակցում ես, դու ռինգ ես դուրս գալիս, որպեսզի պարտվես, ավելի լավ է դուրս մի արի։ Հիմա մենք տրամադրված ենք գնալ ու մեր ճշմարտության ուժով հաղթել, գիտենք, որ ԿԳԲ-ի գործակալական ցանցը շատ ուժեղ է մեր դեմ աշխատում, այդ 13 թվականի մահապործը ոչ մի էական բան չէր, մահապործ էր, այո, կազմակերպված, Մոսկվայից ֆինանսավորված մահապործ էր, բայց դրանից հետո այն վայրահաչությունների բանակը ցույց տվեց, թե Հայաստանում այն, որ Հայրիկյանը ինքն է կազմակերպել այդ սպանությունը, դա ցույց տվեց, թե ինչքան մեծ է ԿԳԲ-ի ցանցը, ինչքան մեծ է օտարահաճիների, օտարների կամքը կատարողների հարցը, ի վնաս իհարկե հայ ժողովրդի և Հայաստանի։ Ուրեմն ընտրությունները դրանք ազգային քաղաքական կյանքին մասնակցելու բացառիկ հնարավորություններ են, նույնիսկ ուժան ընտրություններին դու որպես քաղաքական ուժ պիտի մասնակցես, և ԱԻՄ-ը կանի իրենից կախված առավելագույնը, ես էլ իմ բոլոր ուժերով ավելի շատ կաշխատեմ, քան եթե լինեի այդ ցուցակում և լինեի այդ ցուցակի որ ինչ-որ անդամը։ Բայց ուրեմն իմ բողոքն եմ արտահայտում այս խուժան ընտրակարգի դեմ, որը հայ մարդկանց, աշխարհով մեկ սփռված հայ մարդկանց հնարավորություն չի տալիս մասնակցել, երկրի քաղաքացին, այսինքն երկրի տերը, որտեղ էլ ապրի, նա երկրի տերն է։ Հանրապետականները օրենք են ընդունել, որ Հայաստանից դուրս ապրող երկրի տերը երկրի վերաբերող հարցերին չի պետք քվեարկի։ Սրանք էլ ուրախությամբ եւ արդեն հիմնավորում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ալեն, չգիտեմ, Սիմոնյան թե ինչ, նա իր ելույթում ասում էր, դե գիտեք, այնքան մարդ է արտասահմանում ապրում, եթե նրանք քվեարկեն, բայց մենք ո՞նց իշխանությունը պահպանենք։